3 օրերը այլ աշխատանքով ենք զբաղվելու։ Վաղը չեմ իսօրը կրկին երթ ունենալու ենք մեր աշխատանքները միասին ամփոփելու։ Վաղը ձեզ խոստանում ենք շատ հետաքրքիր այսօրվա պես բազմազան օր ու մինչև վերջ, քանի սրանք կան այս երկրում կայունություն, խաղաղություն, անվտանգություն չի լինելու։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, վաղվանից կրկին շարունակում ենք օրեց օր, ափսոս դուք իմ տեղում չեք, որ տեսնեք ինչքան ենք շատանում։ Այս մեր աշխատանքը արդյունք է տալի, մեր խմբերը րոպե-րոպե ավելանում են, մեզ միացել են արդեն բազմաթիվ մտավորականներ՝ Շուշան Պետրոսյան, Վարամ Սահակյան, Սոֆի Մխեյան, Դավիթ Սահակյան, ողջունեք։ Առաջկա օրերին շարունակելու են միանալ մեզ, որտեղ սա ժողովրդի պայքար է, համաժողովրդական ընդվզում է և մինչև վերջ։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, այսքանով այսօր մեր օրը ամփոփում ենք վաղ առավոտից շարունակում։ Հետքայլ չկա, նահանջ չկա, այլ ընտրանք չկա, մինչև վերջ։